Մարտիրոսյան արտիստին ուն կորցրեց հայ ժողովուրդը ընդհանրապես մշակույթը ուն կորցրեց Արայետ ես մեր ցանոթություն եղել է Երկի թատրոնում եթե չեմ սխալվում 95 թիվներ եթե չեմ սխալվում դրանից հետո մեր ինտենսիվ հանդիպումները եղան Pioner acum car. Mi-a acum ner vor de aranele mele de cum eman aran, ies forșă, armine na pe țian leanan, nu. Pioner acum ner. E fantastic, e anale ore la el, pioner acum bum. Arai masin mi ban ca se mai ima, cangnațem. Fantastic tembr uner aran, i analit hafșa. E Բացառիկ պրոֆեսիոնալ էր երգի մեջ, շատ երաժշտական էր ու ճկուն էր. Ես կարծում եմ, որ սենց այս տեսակի ձայն ըստիս մեր երգիչներին սաղին սիրում գնահատում եմ, հարգում եմ, սենց ձայնը մի քիչ ուրիշ էր, ցավոք սրտի ինքը ֆիզիկապես հեռացավ մեզնից, բայց հիմա այս երգերը որ կան լսում եք, ինչպես մեր սիրելի Հայկոյինը Երկու հիանալի իսկապես արտիստներ հեռացան, կյանքից շատ շատ ցավալի է, շատ։ Բայց մնացին են երգերը, որ մեր հանրությունը լսելու է։ Այսինքն գործ են արել, որը մնալու է եւ լսելու են, միշտ իրանք միշտ մեզ հետ են լինելու, միշտ իրանք ֆիզիկապես չկան, միշտ լինելու են մեզ հետ, շատ շատ ցավում եմ, որտեվ հիմա հիշողությունները եւ գնացի դեպի 95 թվական հետո Pioner ակումբի մեր աշխատանքային պայերը ցավոք սրտի հետո արան հեռացավ Միացյալ Նահանգներ կապը տենց բան չէր այսինքն Միացյալ Նահանգներ Հայաստան շատ քիչ համերներ էր լինում որ մենք հանդիպում ենք բայց մեր հանդիպումը ամեն հանդիպումը շատ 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 ջերմ ա եղել իսկապես սաղում եմ ուղղակի որպես մարդ հայ մարդ եւ երիտասարդ բացի երկիչ լինելուց հեռացավ շատ շատ ցավալի է շատ շատ աստված թող լույսերի մեջ պայի էլ եմ ասում մնացին արայի մարտիրոսյան մեր շատ սիրելի հայկոյի վարդուի վարդանյանի արմեն գևորքյանի արդեն դա իմ պակալենին էր աշոտ ախեն բոլորը ցավոք սրտի հեռացան ինչ ասեմ միշտ մեր սրտերում կլնեն ու միշտ կհիշենք ամեն մարդ ունի իր ժամանակահատվածը ապրելու Գալիս է ժամը պահը, որ դու արդեն պետք է լքես, երբ ա լինելու, դա արդեն տնորինում է Աստված ու ինքը, ամեն մեկս գնալու ենք վերջի վերջո, երբ, չգիտեմ. Արամո, Արայի բնավորության մեջ ինչ առանձնահատկությունն է? Ինքը շատ նվիրված էր, շատ բաց էր եւ այդ բաց լինելը շատ իրան խանգարում էր, սիրտը բաց էր իրա, ինքը ամեն ինչին հավատում էր, ուներ բացառիկ հումոր, բացառիկ հումոր ուներ, դե հիմա սա եթերային բան չի, որ ես մեկնաբանեմ, բացառիկ հումոր ուներ, շատ նվիրված էր, համ իր աշխատանքին, համ ընկերությանը, համ երաժշտությանը, ինքը եթե մի բան անում էր, պետք է շատ կոնկրետ լիներ, այսինքն չէր թողի կիսատ լինի, երկի հետ կապած, որ ցույց էր տալիս Պիոների կամ Երկի թատրոնի ժամանակ, կատարյալ պետք լիներ, շատ հիանալի ասում, Թավշյա շատ ֆան ուրիշ ձայն ուներ ու Այս ձայնը կարծում եմ միշտ կմնա մեր ժողովրդի ականջների մեջ։ Որպես արտիստ եւ որպես մարդ շատ էին նրա տարբերությունները, թե ինչպես բեմում էր անկեղծ։ Ինքը, չէ, ինքը ինքնամփոփ էր։ Կարիապես լինում էր, որ մտնում էր իր կաղապարի մեջ, փակվում էր։ Ես այդ նկատել եմ, առանձնանում էր ինքը իր մեջ։ Ինքը իր այդ կռիվ էր տալիս։ Ես ինչքանով իրան փորձել եմ հասկանալ։ մեծ մասամբ ապրում, այսինքն տևական ժամանակ ընտեղ էր ու մեկ էլ վերադարձավ Հայաստան ու նրա կապերը Հայաստանի հետ այսպես ավելի ծերտացավ։ Դե գիտեք, բոլոր երկիշները հետ է, հիմա ով գտնվա Միացյալ Նահանգներում կամ եթե գնացել են ընդմիշտ ապրելու մեկա գալիս են, որտեվ կարոտը կա, այս հողից են եկե, էներգիան ստեղ է, ընդեղ ապրում են, բայց հոգին էներգիան ստեղ է, բոլորն է գալիս են, ժամանակ առ ժամանակ գալիս են Հայաստան, մնում են, հետո գնում են, լավ է դա, ես ուրախ եմ, որ գալիս են այդ մեր երկիշները, այնտեղ ապրող երկիշները գալիս են։
ստեղ են համերգ, որտեղ իրանց կարոտում են, ուզում են լսեն, գալիս են համերգ են տալիս, փայլուն է։